Եվ եկաւ օրը, որ դու գնացիր քո պարտքը տալու մեր հայրենիքին։ Ցաւոտ եւ հպարտ մենք քեզ սպասեցինք, արցունք խառնելով հպարտ աղօթքին։ Քո եւ այն բոլոր տղերքի համար, սրտիս հեռաւոր խոր անկիւնում, ես խաղաղ օր էի տենչում անդադար, այդ օրուայ համար անվերջ աղօթում։ Ես գիտէի, եղբայր, այսօրը կգայ, որ ես իզուր չէի քեզ այսքան սպասում։ Իմ այս քույրական հուզմունքը վկայ, ես այս սուրբ օրուան շատ էի երազում։ Արդարացուած է ցաւը կարօտի, չէ՞ որ գիտէի, որ հետ ես գալու։ Դու վառ լոյսն էիր իմ առաւօտի, երաշխաւորը խաղաղ ապրելուս։ Եւ ահա եկաւ այդ օրը սպասուած, ետեւում մնաց այն 2 տարին, ինձ հպարտութեան ցաւեր պարգեւած եւ ոչինչ դարձած այս նոյն ցաւերի։ Իսկ քո մայրիկի աչքերում խորունկ թացութեան ֆոնին զօրեղ ժպիտ կայ։ Կարծես երեկ էր քեզ ճանապարհում, հիմա սպասում է, ուր որ է կգաս։ Կգաս, կգրկես նրան նորովի, ոչ տղայի պէս, այլ տղամարդու։ Որքան չի քնել մայրդ հիրաւի, այդքան էլ հսկի իր քունը արթուն։